Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Կար հնարավորություն չգերեվարվելու։ Գիտեք, ես քանի որ այդ պահին, հա, այնտեղ չեմ եղել եւ չեմ տեսել իմ աչքերով, իսկ ես հստակ որոշում ունեմ, երբեք չխոսել այնպիսի բաների մասին, որը չեմ տեսել իմ աչքով եւ չեմ լսել իմ ականջով։ Ես կարող եմ ուղղակի ճանաչելով, հա, այդ մարդկանց ասել, որ դա կարող է լինել իրենց որոշումը, այո։ Մենք շատ ենք, չէ, լսում եւ ես շատ անգամ եմ առաջարկել, որ այն մարդկանց անունները, որ շրջանառվում է, որ իրենց դուրս գալու հենց չեմ ուզում ասել պատճառով, բայց պայմանը իրենց դուրս գալու եղել է այն, որ նախագահները պիտի հանձնվեն։ Ես կարծում եմ, որ ժամանակն է կամ պիտի ինչ-որ մի ժամանակ ի վերջո իրենք խոսեն այդ մասին, կամ պետք է իրենց հարցնել այդ մասին։ Արդյոք այդպես է եղել, թե ոչ։ Մարդիկ, որոնց Այո, որոնց անունները կապում են այն հանգամանքի հետ, որ հենց այդ պայմանով են իրենք կարողացել դուրս գալ։ Որովհետև ես չեմ եղել, եթե ես եղած լինեի, հավատացեք, անկեղծ ասելու էի, ինչ եմ տեսել կամ ինչքանն էր կարելի ասել, այդքանը ասելու էի։ Բայց ես մի բան գիտեմ, որ եթե շատ լավ ճանաչելով իմ գործընկերոջը Դավիթ Իշխանյանին, ինչ որ չափով ճանաչելով նաև նախագահներին, որովհետև իմ շփումը հիմնականում իրենց հետ եղել է արդեն վերջին 1-2 տարվա ընթացքում, ես կարող եմ ասել, որ այո, իրենք կարող էին որոշել գերեվարվել, թե ոչ, կամ իրականում փրկել այդ, չեմ ուզում, գիտեք, այսպես պաթոս լինի նաև, հա, էլի, չեմ ուզում որպես պաթոս հնչի, որովհետև այո, ինչ որ մի տեղ նաև մտածում, որ դա նաև պարտավորություն էր, որը իրենք արել են։